տեղյակ եք ծխախոտի արգելքի վերաբերյալ ՀՀ նոր օրենքի նախագծին։ Բա ոնց, իհարկե։ Այ դա շատ հրաշալի է, եթե այդպես է մեր առողջապահության նախարարությունը դես գտնում, եւ դա շատ լավ է։ Ճիշտ օրենք չի։ Որտեւ ասենք կաֆեն հանրային տարածքներում, հա, հասկանում եմ, կանգառներում, չգիտեմ, տենց տեղերում, հա, խնդիր չի, բայց ռեստորաններում, կաֆեներում, փաբերում, ասենք իմ վրա ում օրինակը բերում, գնում եմ, ասենք կոֆե խմեմ կամ գարաժում եմ խմում, ես դրա հետ բնականաբար ուզում եմ ծխեմ։ Նույնիսկ թվում է մի քիչ աբսուրդ այդ օրենքը, էլի։ Հա, տեղական։ Ոչ։ Լսել եմ, մանրամասն չեմ կարծացել։ Դա շատ լավ է, որտեվ երեխեք են գնում այդ նույն կաֆեները, ռեստորանները, ու չի կարելի։ Да, конечно, естественно, в общественных местах нельзя курить. Տեղական, տեղական։ Ըստ ձեզ սահմանված տուգանքներն արդարացի են։ Չէ, երևի թե։ Եվրոպայի մեջ արդեն ամբողջ սրճարանները, ռեստորանները արգելված են։ Բացարձակապես չեն ծխում իրենք։ Արգելված են։ Եթե ծխել ուզում, հադուկ դեղեր կան, որ անդեղ երթում են, անդեղ ծխում են, բայց մեջը չեն կարող ծխել, բացարձակապես։ Դες ինձ ասեմ, ինձ թվում է այս օրենքը ավելի շատ ոչ թե մարդկանց առողջության մասին մտածելու համար, այլ ուղղակի մարդկանցից փող կորզելու համար, որովհետև մարդ իր ռեֆլեքսորեն հաստատ, չգիտեմ, գնալու է կանգառում, ասենք տրանսպորտ սպասի կամ մի տենստի կոֆե խմելու, ռեֆլեքսորեն հանելու է ծխի ու դրա համար դուգանվելու է ինքը, ինձ թվում է ստեղ ամենայն դեպս այս երկրում այդ առողջության մասին մտածելու չէ։ Չէ, իհարկե ոչ։ Անչափ մեծ խիստ պատիժ։ Եթե штраф будет всё-таки маленьким, то люди всё равно будут продолжать это делать. Я вообще считаю, что нужно сделать отдельные помещения для курящих. Կարծում եմ պետք է, բայց ինչքան տեղյակ եմ, գումարը մեծ է, այդ դեպքը ճիշտ չի։ Ну, կարծում եմ, մեր սոցիալական վիճակից ելնելով, դա այդքան էլ արդարացի չի, հա, 250,000 դրամ, այն դեպքում, երբ որ մարդու նվազագույն աշխատավարձը Հայաստանի Հանրապետությունում 55,000 դրամ է։ Ըստ ձեզ նոր օրենքը կնպաստի ծխողների թվի նվազեցմանը։ Դուգանքների շնորհիվ ոչ, չի նվազի չէ։ Լավ կլիներ, թե հանգացում ինձ թվում է ճիշտ կլիներ, մի քիչ կնպաստեր։ Միգուցե, միգուցե։ Չէ՞ որ ասում են, երբ որ մարդկանց գրպանին կպչում են, նրանք արդեն մի քիչ զգոնանում են։ Չեմ կարծել։ Չէ, ես չեմ կարծում։ Ինձ թվում է չի օգնելու դա։ Ծխողը մեկը ծխի, միտեղ կգտնի, ասած կծխի, էլի։ Որոշակի չափով այո։ Որոշ չափով կարող եմ ասել, այո, որոշ չափով ոչ, որովհետև եթե մարդ ուզում է մի բան անի, ամեն ինչ կանի, որ անի այդ ամենը։ Չեմ կարծում։ Նույն այդ մարդը, որ պետքա գնար կաֆեում ծխեր ու ինքը գիտի, որ այնտեղ չի կարելի ծխել, չի գնա կաֆե, մեկ այլ ուրիշտեղ կծխի, էլի, դա ոչ մի բան չի փոխելու։ Ծխողը միևնույնը ծխելու է։ Կարծում եմ չէ ամեն դեպքում, բայց ով ում որ վնասում են ծխողները, այսքան չի ծխողներին այդ առումով պետք է դուրս գան։